17-րդ համագումարն է, մեր հերթական համագումարն է։ Ըստ էության ընթացակարգը, ինչպես եւ բոլոր համագումարներին նույնն է, կլինի հաշվետվություն, կլինի այդ հաշվետվության գնահատական, կլինեն հրատապ հարցերի քննարկումներ եւ իհարկե կլինի փոփոխություններ, կլինեն փոփոխություններ մեր կառնադրության մեջ։ Այդ փոփոխությունները հիմնականում կապվում են նախ որոշ կետեր համապատասխանեցվում են օրենքին, հասարակական կազմակերպությունների մասին գործող օրենքին, եւ այնտեղ կետեր կան, որ ես պետք է ներկայացնեմ քննարկմանը համագումարի, որոնք արվում են ավելի ճկուն կառավարում ստանալու համար։ Դե օրինակ արդեն կլինեն կլինի քարտուղարություն, այսինքն առաջարկում եմ, որ լինի քարտուղարություն, քարտուղարության մեջ լինեն, ընդգրկվեն հիմնականում երիտասարդներ, երիտասարդներ, ովքեր ուզում են գործանեն, պատրաստ են գործանեն, որոնք կհամակարգեն կոնկրետ ոլորտներ, որոնք անընդհատ ուրեմն կապի մեջ կլինեն այդ ոլորտների հետ, հավաքներ կանեն, ժողովներ կանեն, մի խոսքով համապատասխան միջոցառումներ կազմակերպեն կապված այդ, եթե սցենոգրաֆիայի ոլորտն է, դա ցուցահանդես կլինի, եթե թատերագիտության, դրամատուրգիայի ոլորտն է, նաև ընթերցումներ կամ քննարկումներ կազմակերպեն եւ այլն, այդպիսի։ Դա էլի եմ ասում, հիմնականում արվում է, որպեսզի միությունը ուղիղ աշխատի միության անդամի հետ, ոչ թե թատրոնների միջոցով, այլ արդեն ուղիղ։ Եվ եթե այդ կառնադրությունը ընդունվեց, ապա հաջորդ համագումարին արդեն պատվիրակներ կընտրվեն կոնկրետ սեկցիաների ժողովներում, ոչ թե թատրոններում։ Դա կարևոր, ես համարում եմ կարևոր։ Այս պահին Թատերական գործիչների միությունը, դեմ մեր վերջին ցավոք սրտի անընդհատ մենք մեր բոլոր միջոցառումները սկսում ենք մահացածներին հիշելով, նրանց անունները հնչեցնելով, մոտ 620-ի չափով։ Վերջին Այո, այո, ավելացել են երիտասարդների թիվը, էլի կան հայտեր, էլի կլինեն, բանավորին շատ են դիմում, բայց այդ հարցն էլ հիմա կանոնակարգվի, որոշումը կայացնի քարտուղարությունը, նոր անդամներ ընդունելու, եւ այդ ուղղությամբ նույնպես պետք է աշխատանք տանել։ Գիտեք ինչ, տխուր բան եմ ասում, բայց այն սերունդը, որը յուրաքանչյուր անդամ միության հենասյունն էր եւ որը միության աշխատանքներին լծվում էր, աշխատում էր, ամեն ինչ իրենից կախվածնանում էր, այդ սերունդը ցավոք սրտի օր-օրի պակասում է եւ հիմա առաջիկա տարիներին գլխավոր խնդիրը, գլխավոր ստրատեգիական խնդիրը պետք է լինի սերունդափոխության հարցը։ Չէ, գալու են, գալու, դա է, մենք պետք է բերենք երիտասարդներ, մենք պետք է նրանց ուղղորդենք, նրանց, որպեսի նրանք սկսեն աշխատել, որպեսի նրանք սիրեն այդ աշխատանքը, այո, այո, և իհարկե հետագայում ես կարծում եմ հաջորդ համագումարին կամ մինչ հաջորդ համագումարը, որովհետև իմ առաջարկով վարչությունը իրավասու է լինելու ընդունելու նախագահի հրաժարականը եւ ընտրելու նոր նախագահ մինչեւ հաջորդ համագումարը։ Այսինքն նախագահի պաշտոնը ըստ էության կոչվելու է վարչության նախագահ, ինչպես դա ժամանակին ուրեմն կոչվել էր, եւ այո, մենք պետք է այնպես անենք, որ ամեն ինչ անենք, որ սերնդափոխությունը լինի, եւ այստեղ շատ կարեւոր մի հանգամանք կա, երիտասարդներն իրենք պետք է այնքան ուժ ունենան, որ կարողանան իրենց միջի լիդերին ձևավորեն, իրենց միջի լիդերներին կամ ասենք ձևավորեն, որոնցից հետագայում
կարող է ընտրվի, ոնցից մեկը կարող է դառնա միության նախագահ։ Այս նաև իրենցից է կախված։ Եթե հանկարծ այդ 7000 տարիքում սկսեցին ամբիցիաների բախումներ, սկսեցին էլի, դա իհարկե անցանկալի ընթաց կլինի, դե մեր գործը պետք է կայանա նրանում, կրկնում եմ, որպեսի այդ ամենը ճիշտ ուղու վրա դրվի, որպեսի հետագայում արդեն որոշումը ճիշտ կայացվի։ Դուք նախագահի տեխնատու եք։ Այս պահին այո։ Այլ տեխնատուներ կան։ Ես չեմ լսել, բայց յուրաքանչյուր պատվիրակ իրավունք ունի իր տեխնատուը դնել եւ ընտրվել։ Դա այնպես չի, որ մենք քաղաքական ուժ չենք, որ 6 ամիս առաջ սկսենք նախընտրական ուժ պայքար։ Դա համագումարը որոշ։ Հիմա ինձ մոտ այնպիսի պարություն է, որ 1-2 կարծիք բավական է, որպեսի ինչ-որ խնդիր լուծվի, իհարկե պաշտոնական կարծիք նկատի ունեմ։ Ես կուզենայի, որ այդ առումով միությունները ավելի ներգրավված լինեն, հատկապես մշակութային քաղաքականությունը ձևավորելու հարցում, և իհարկե շատ կուզեմ եւ ինձ համար մինչեւ հիմա անհասկանալի է, որ արդեն 15-20 տարի է մենք այդ հարցը տանջահար ենք արել, թատրոնի մասին օրենքի հարցն է, որ հիմա արդեն պետք է միությունը հետևական լինի եւ իր առաջարկներն անի։ Չգիտեմ որքանով դա կընդունվի կամ չի ընդունվի, բայց մենք պետք է այդ հարցում ակտիվ լինենք, որովհետեւ օրենքի պակասը անընդհատ խնդիրներ է ստեղծում թատերական դաշտում, հատկապես մարզային թատրոններում, հատկապես։ Եվ ես այն կարծիքին եմ, որ պետք է ինչ-որ ձևով թատերական դաշտը համակերպվի։ Օրենք ժամանակին մի քանի նախագծեր, հիշում եմ, միությունը քննարկել է, նախարարությունում քննարկել ենք, մինչև ինչ-որ ասում եմ, մի 10-15 տարի առաջվա պատմություններ եմ ասում, առաջարկներ են կարել, գրել են, ենք ազգային ժողովում են քննարկել ամինչ, հետո մեկի դարակում անհայտացել է այդ նախագիծը։ Նույնը վերջերս իմացա կինոյի օրենքի մաս, կինոյի օրենքի հետ կապված այդպես եղավ։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ կա դրա մեջ, որ հասկանում եմ, որ դա բարդ է, որ թատրոնի մասին օրենք եթե ընդունես, պետք է նաև դրա հետևից օրենք ընդունես աշխատանքային օրենսգրքում, պետք է օրենք ընդունես այլ, այսինքն պետք է, հա, բայց անենք, դրա համար էլ կան մարդիկ ազգային ժողովում, կան իրավաբաններ, կան օգնականներ, կան մասնագետներ, որոնք դրա համար են թող նստեն անել, մենք էլ ինչով որ պետք է կօգնենք։ Ասած ստարտը տվեցին, աշխատանքներն արեցին, բայց միևնույն է, ընդհանուր հայտարարի չէ գալիս։ Հիմա ինչ երաշխիք, որ թատերական չգիտեմ, անկեղծ ասեմ, չգիտեմ, բայց գիտեմ մի բան, որ օրենքը այդ ոլորտների, մշակութային ոլորտների մասին օրենքի ընդունումը խոչընդոտվում է միշտ պետության կողմից։ Միշտ խոչընդոտվում է, որովհետև պետությունը դրա մեջ ինչ-որ, չգիտեմ, վատ բաներ է տեսնում, ավելորդ պարտավորություններ է տեսնում իր կողմից արվող, կամ չգիտեմ, ես ուզում եմ ասել, որ ընդհակառակը այդ օրենքը կօգնի։ Այ հիմա տեսեք, առնվազն մի 2-3 շաբաթվա մեջ մեծ աղմուկ տեսնեք մեր մարզային թատրոններից մեկում, ու միայն նրա համար, որ օրենքը չկա, այսինքն ներքին խժդժությունները, որոնք խանգարում են թատրոնների աշխատանքը, դա նրանից է, որ համակարգող որևէ այդպես փաստաթուղթ չկա թատրական իմոնակ։ Հիմա Բարոյանն ու կամերային երաժշտական միացել են, դա ինչ-որ ժամանակ, ինչ-որ շահավետ բան տվել է։ Դե
դե ինչ օգուտ ես այն դերասանները, որոնք եկել են Պարոնյան թատրոն, այդ դերասանից է շատ գոհ եմ։ Նրանք ընդգրկվել են, ինտեգրվում են թատերախումբ, շատ նորմալ կարգին մարդիկ են։ Մեր ամբողջ այս բարձրաձայնում կապված էր նրա հետ, որ թատերական միավոր փակվեց։ Թատերական հրաշալի ինձ որում շատ լավ բեմահարթակ փակվեց։ Եթե թատրոնի հետ խնդիրներ կային, եթե թատրոնի հետ խնդիրներ ունեիք, ղեկավարներին փոխեիք։ Կամ, չգիտեմ, վերա կազմակերպում անեիք, այսինքն լուծարեիք, նորից թող խումբը մի երիտասարդի հրավիրեիք, ռեժիսորի, Փառք Աստծո, կան դրանք, տայիք և նա թող կոմպլեկտավորեր նորից, այսինքն ինչ-որ միջամտություններ արվեր, ինչ այդպես ասել, որ այստեղ այսպես է փակենք, է փակելով առաջ չենք գնա։ Որքան գիտեմ, զուտ տեխնիկական աշխատողներից, որքան գիտեմ, եղել են դերասաններից ոչ։